Հակ ասեցիք, որ այս ինին երկու օրից արդեն բոլորի դեմքը պարզել ենք, այսքան հստակ կլինի, խնդրեմ։ Կիրանցից սկսած բազմաթիվ մարդիկ, բազմաթիվ այսպես ասած հասարակական գործիչներ, քաղաքական գործիչներ, կուսակցություններ եկել են Կիրանց գյուղ։ Իրենց աջակցությունը հայտնելով շարժմանը ասել, որ մենք շարժման կողքին ենք։ Մենք ասել ենք, որևիցե մեկը, որևէ մի կուսակցություն իրավունք չունի նախապայմանների լեզվով խոսալ այս շարժման հետ։ Այո, նաև դրա մասին հասկացել։ Բոլորը անխտիր։ Ես ներկայացնում հայ հեղափոխական դաշնակցությունը։ Ես ինձ իմ կուսակցությունից, որի անդամն եմ ես, սկսած որևիցե մի կուսակցություն իրավունք չունի նախապայմանների եւ չի էլ նախապայմաններ դրել։ Ասել, գիտեք ինչ կա, այս մեկը այստեղ է, ես չեմ լինելու, կամ գիտեք ինչ, սենց պտի լինի, նենց պտի լինի, նախկինների չլեն, ներկաների չլեն, այս մեկի չլեն, այն մեկի չլեն։ Անգամ այն մարդիկ, որոնք որ Նիկոլ Փաշինյանի գրքի մեջ են եւ երկու շաբաթ առաջ հատուկ հանձնարարություններ են կատարում Նիկոլ Փաշինյանի, ասել ենք, որ մենք որևիցե մի կեր ձեզ փնովելու, քննադատելու կամ առհասարակ այս իրավիճակում ձեզ չընդունելու միտում ցանկություն չունենք, գրկաբաց ընդունել ենք, բոլորին գրկաբաց ընդունել ենք։ Այն մարդկանց հետ, որոնց որ գաղափարական տարաձայնություններ են եղել, անձնական խնդիրներ են եղել, ամեն ինչ դրել ենք մի կողմ, որտեվ ասել ենք հայրենիքի հարց է։ Եվ այսօրվա դրությամբ մարդիկ, որ իրենց ամբողջ գործնեությունը ձախողել են, այսօր եկել են ինչ-որ պայմաններ են դնում, այս մեկը չլինի այստեղ, այս մեկը չլինի։ Եթե համաժողովրդական շարժում է, այդտեղ կարող են բազմաթիվ մարդիկ լինել եւ ոչ մեկին հրավիրատոմս չեն ուղարկել։ Մարդկանց պահվածքից է կախված այդ, ըստ այդ պահվածքի դրսևորմամբ, եթե եկել են, սադրանք չեն կատարել, մասնակցել են մարդիկ, իրենց լուման են ներդրել, իրենց աջակցություն են հայտնել, որևիցե մեկին մենք իրանք չունենք ասենք, ստեղ չլինես, գնա ստեղից, եթե մարդը նման վարկագիր չի դրսևորել, ինչ մնաց, դուք էլ գաք եւ պայմաններ թելադրեք, կամ անվերապահորեն ձեր աջակցությունն ու ձեր, այսպես ասած, գովասանքի խոսքերն ենք լսել սրբազան հոր նկատմամբ, շարժման հենց սկզբից, բա ինչ եղավ, արդեն սկսել եք սրբազան հորը, այսպես ասած, կասկածի տակ առնել իր որոշումները, միչև հիմա այդ մարդը ինչ սխալ բան է արել։ Անձամբ ես ասեմ, իմ կյանքի ընթացքում ես շնորհակալ եմ իմ բաժին ընկած ինձ ճակատագրից, որ ինձ բախտ ավիճակվել այդ մարդու հետ քայլելու, այս շարժումը սկսելու, առաջ գնալու, որովհետև մեր իրականության մեջ, մեր այս քաղաքական, այս կեղտոտ այս դաշտում, որ կա, որ գոյություն ունի, այդ մարդը նոր որակ ու նոր, այսպես ասած, փայլ ու նոր տեսակ ամցրել է ամեն ինչի մեջ։ Եվ մարդը կարողացել է այս պահին միավորել տարբեր, այսպես ասած, հոսանքներ, և մարդը անկեղծ, նվիրված, մի կողմ դնելով, այդ 30 տարի մարդը ծառայել է, հոգևոր կյանքում 30 տարի ավել ծառայել է, մարդը հիմա բան ունի, չէ՞, կորցնելու բան ունի, որովհետև եկել է մի հանգրվանի է հասել մարդը, որ ինքը իր անձը անվերապահորեն դնում է այս գործի մեջ, պատրաստ է գնալ մինչև վերջ, մարդը բազմաթիվ անգամներ հայտարել է, ինչ ունի այդ մարդը, անձնապես ինքը ոչ մի բան չունի, Տավուշի մարզում հսկայածավալ աշխատանք է կատարել, էլի մարզի ժողովրդի համար, օնկոլոգիական կենտրոնա կառուցել, թեմնա Տավուշի մարզի, թեմնա կառուցել, այդ մշակութային կյանքը, այդ երեխաների դաստիրակության հարցը, այդ սահմանամերձ գյուղերում, որ հիմա բերքաբերում բանում այդ այգիները վարելու, ցայ շատ տեխնիկաներ, գնացել տարբեր երկրներից դրամահավաքարել եկել ձեր համար, որ դուք մի սահմանում կարողանաք ավելի անվտանգ ու կարողանաք, եւ ճիշտ նշեցի, գյուղատեսությամբ զբաղվել, եւ մշակութային կյանքով, եւ հոգեվոր կյանքով, եւ մեր նաեւ այդ ընտանիքներին, որ մեր զոհված ընտանիքներ, մի հատ հարցում արեք, տեսեք, քանի ընտանիքի գրեթե ամեն շաբաթվա ռեժիմով ամեն ինչ ինչ-որ պետք է աղել արել, եւ տեսակ, չէ, վերջում էլ այն ընտանիքներին, որոնց որ օգտելա բերում են բանը, ժուչոք են տեղադրում, այսինքն սիրելի հայրենակիցներ, այսօր
տեղի ունենում մի process, որի գլխին կանգնած է մարդ, որը որ այսօր բոլոր սոցիոլոգիական հարցումներում բանում իր վարկանիշը առաջի տեղում է։ Եվ մեր բոլորիս պարտքն է, բարոյական պարտքն է, մեր բոլորիս, այսպես ասած, նաև ոչ միայն բարոյական, այլ նաև այս ընթացքում մեր քաղաքացիական պարտքն է կանգնել շարժման առաջնորդի կողքը, որովհետև այսօրվա դրությամբ Տավուշը հանուն հայերենի շարժումը շատ քաղաքարտեր խառնել է իրար։ Այն որ արագ պրոցեսներ էին ուզում անել եւ հիմա դանդաղել է այդ պրոցեսները եւ հիմա ուզում են հասկանալ ինչ է կատարվում, դա է շարժման առաջի ձեռքբերումներից մեկն է։ Եվ բոլոր այն մարդիկ, որոնք որ կփորձեն գալ եւ այս շարժման մեջ պարակտում մտնել, անկախ ամեն ինչից, այդ անուններն էլ են տրվելու, այդ մարդկանց էլ է գնահատական տրվելու։ Չգաք հանկարծ ձեր այդ հիմար կարծիքներով, այս կամ այն տիպի խժդժություններով փորձել շեփ խրել շարժման մեջ։ Ես զգուշացնում եմ բոլորին։ Եվ այն մարդկանց, որոնք որ ասում են, որ իբրև թե օգնում են, մենք ամեն ինչ նկատվում է, չէ՞։ Այո, մենք ասում են, այսքան sense կարույց ունենք, այսքան անդամներ ունենք, այսքան աջակիցներ ունենք, տարբեր տեղեր ունենք նաև մեր։ Ինչո՞ւ չի, չեն երևում։ Ուր է, բա դուք հաշվետվություն ներկայացրել, ներկայացնելու եք մի օր, թե չէ։ Թե ձեր խոսքերը ընդամենը, ասենք, sense քամուն եք տալիս, չէ՞։ Բան անելյան, ես տպավորություն ա, որ այդ ուժերի ներկայացիչները, շարժման ներկայացիչները իրականում նախնական զրույցում ենք խոսում, շատ ճիշտ ասեցիք։ Իրենք sense դե այս շարժումը տապալվի, որ իրենք հեսա ինչ որ բան են սկսելու եւ իբրև թե հեսա ընտրություններ են գնալու, Նիկոլը ստիպած է լինել ընտրություններ կազմել։ Տեսեք, Նիկոլը ընտրություն է կազմակերպելու, իրենք էլ այդ նոր խորհրդարանական ընտրություններում հաջողելու են եւ անցնելու են։ Էլ չգիտեն էլի, որ ասենք Հայաստանում ով ընտրություն կազմակերպես նախ, ինքն է անցնում։ Այդ մի հատ հին բան ավանդույթ է, ասինքն անցնելու է, ու այդ ինչ որ հաշվարկներ ունեն, այս պայն հեսա կդրսևորվեն, այս շարժումը կտապալի, աչոկներ կհավաքեն, ու հետո էլ կգնան բանի, արտահերտ ընտրությունների։ Հիմա այդ մարդկանց, բոլոր այդ մարդկանց, ամենայն հարգանքով, շատ մարդիկ կա, ես անձնապես իրենց հարգում եմ, ես լա անուններ չեմ տալիս, բայց կգան շուտով նաև դրա օրը, որ անուններ էլ կտանք, անվանական կասենք որը որից հետո, բայց մի բան ասեմ ձեզ, գնացեք մի հատ հանրահավաք արեք, այդ որ ուզում են մասնակցեն այդ ընտրություններին, գնացեք հավաքեք, 5 հոգի մարդ կարան հավաքեն իրենց կողքը, 5 հոգի մարդ, կամ մի հատ, այդ ինչ եք, ուզում եք ամեքը 0.1% ձայն հավաքեք, ասինքն ինչ ա նշանակում, բոլորից էլ պարզ ա, չէ՞, եթե այս Նիկոլը կազմակերպեց այդ ընտրությունները ինչ են լինելու, ով չգիտի, կենտրոնական ընտրական հանձնաժողովը ուզուրպացված ա, սաղ իրանց բարեկամներն ու մոտիկներն են դրել հանձնաժողովներում ու բանում, ինչի մասն ա խոսքը, այսօր թիմերի սաղ իրենցով ա արել, սաղի։ Ինչո՞ւ է ծեցում ջարդում տանում նստածում, դրադեմ ի՞նչ է կարել։ Այո, այո, ի՞նչ։ Ի՞նչ է կա, չէ, ներերություն, ի՞նչ է կարել էս 6 տարվա ընթացքում։ Ի՞նչ է կարողացել, որ հիմա էս ձերքի հետ էլ է, դե շարժման երեկոյին չեն գնում, ակցիաներին չեն գնում, հատուկ հրավեր չի գալի, բայց մեկ էլ sense հարցը, մենք շարժման հետ ենք։ Ինչո՞վ։ Այդ ցավը տանեմ։ Հերիք այդ բան։ Սուտ են խոսում։ Պանելային քննարկումները ով այդ սուտ այդ բաներով, գործի ժամանակն է, անելու ժամանակն է, իրապես աշխատանք անելու ժամանակն է։ Վերլուծական նյութերով։ Այս ընթացքում բազմաթիվ գերատեսչություններ են գնացել։ Նպատակով, նպատակադրված գնացել են։ Եկեք գործողություններին մասնակցեք։ Եկեք ասեք, գիտեք ինչ կա, ինձ աջակից 10-20 հոգով ձեր կողքը կանգնացեմ։ 10-20 հոգով, ուրիշ բան չեմ ասում։ Չեմ ասում այդ թվերը, որ ասում են ամեն մեկը իր կողքը 1000-2000, 10000 մարդ ունի։ Ճիշտ պահն է բոլորին, որպեսզի այս շարժման մեջ օգտագործեն իրականում։ Չեն անի, միայն մեծ հանրավակների ժամանակ, ես ու գիտեմ, բոլոր նախկին վարչապետեր կլինեն, շարժման անդամներ կլինեն, ասես հերթապահ կգան, մտոմ այստեղ ենք, ասես կկանգնեն, բայց եթե որ պետքա ճանապարհ փակել, որ պետքա գնալ Գյումրի, պետքա գնալ Վարդենիս, պետքա ինչա ներ ուժերը մոբիլիզացնել, ճանապարհ վրա գնալ, ճանապարհ փակել, չգիտեմ, ես անել են անել, չկան։ Չէ, այդ աշխատանքի դեպքում թռած։ Իրականում բոլոր կուսակցությունները բացառությամբ երկու կուսակցության եւ մի շարժման թռած մնացածը։ Ես անձամբ կուսակցությունները։ Ուրեմն թվում է ոչ մեկ չի նկատում։ Կգնան մի հատ հարցազրույց կտան, մի հատ էլ պանելային քննարկում կանեն, մի հատ էլ վերլուծական կգրեն, հա դե մենք շարժման հետ ենք եղել, ի՞նչ է պատահել։ Այդքան կարևոր մարդիկ կան, որոնք որ աջակցություն են, չէ՞, հայտնել գրեթե բոլոր քաղաքական
կուսակցությունները։ Մի բան ասեմ ձեզ, էլ ինձ համար շատ հետաքրքիր է։ Խի, դուք ԿՊ-ի ներսում չունեք ձեզ վստահելի մարդիկ։ Ես շատ լավ գիտեմ, որ որոշակի մարդկանց վրա կոնկրետ ազդեցություններ էլ կան։ Թե այն շարժումներից սկսած կարող են, չէ՞, մեջ նաև հարգելի շատ գործընկերները, որ կան մեր նաև տարբեր կուսակցություններից։ Գիտենք, չէ՞, որ մինչև հիմա դուք դա տարբեր շարքերում ունեք, բախի չեք այդ մարդկանց կանչում խոսում այդ մարդկանց հետ, որ աջակցությունն էիք հայտնում ես, ես չեմ ուզում հիմա շատ բացվեմ, որ սրբազանի մոտ գիշերով գալիս էիք բոլորդ աջակցություն էիք հայտնում, շատ շատերդ, գրեթե բոլորդ, ասեցինք, բա դե գնացեք, խոսացեք, ասեք ձեր ընդեղ, չէ, ասենք գործնական կարան 100 բան անեն, 100 բան կարող են անել։ Այդ 100 բանից մի բան արել են, թե սպասեն մի հատ կողքից նայեն տեսնեն, որ ստացվում է։ Ստացվում է, ասեն, մենք դե ձեզ հետ ենք, որ չի ստացվում, գալ հավաքվեն, ասեն, գիտեք ինչ կա, սենց էր, նենց էր, հա։ Խելոք խորհուրդներ ենք տալիս, բա։ Եկեք խելոք խորհուրդներ տալու ժամանակը չի։ Գործով ապացուցելու ժամանակն է։ Սեփական անձից սկսած, եթե դու անգամ կողքդ մարդել չկա, քու ներկայությամբ դու պետք է փաստես։ Ես պետք է ասեմ, մարդիկ կա, որոնցից ես չէի սպասում, անկեղծ եմ ասում, էլի չէի սպասում, բայց ամեն օր այդ մարդիկ կանգնած են այդտեղ, բայց մարդիկ կա, որ սպասում էի, որ ամեն օր մի րոպե չեն բացակա, այդ մարդիկ չկան, չկան այդ մարդիկ, ինչի չկա, չէ, ձեռները դրեք ձեր խղճի վրա, այս հայրենիքը ձեզ հետ կապ, Նիկոլը ընտրություն նշանակեց, դուք 0.1% ձայներ չեք հավաքելու, չեք հավաքելու, կամ գնակ բանավեճեր, ինչ կա դրանց հետ բանավիճելու, բան չկա դրանց հետ բանավիճելու, ոչ էլ խոսալու կա դրանց հետ, խոսալու բան չկա դրանց հետ, բան չկա խոսալու, հայրենը հանձներ են, իրենք հայրենիքը հանձնում են, պատրաստվում են, որ այս շարժումը իրենց մտքով, որ հանկարծ կձախողի ու հաջորդը նորից էլի հանձնման գործընթաց կսկսեն անել, հանձնման գործընթացը, այդ տավուշում կատարվողը դեռ հլա ծիծեռնակներն են, հլա ուր եք, հլա ուր եք, որտեղ եք դուք, հիմա էլ այս իրավիճակում մեր Արցախի ռազմաքաղաքական ղեկավարություն Ադրբեջանի բանտում է, մենք այս իրավիճակում նվաստացած, այս չգիտեմ պատվազրկված վիճակում, այս ամեն ինչի հետ դուք որևիցե մի բան չունեք ասելու, անելու, գործնական քայլեր են պետք ձեռնարկեն եւ ցույց տան, որ իրենք իրապես տրամադրված են։ Այդ ամբողջ տեսանյութերը, որ կա գույություն ունի, որ գործողությունների ժամանակ ով որտեղ ա եղել, ինչ ա արել, այս հիմա այդ դարը չի, որ ասեք, բա պենք էլ ենք ձեզ հետ երել, անա եկեղեցու Բաքուի հանդիպան հեր չեն գալիս, ուր մնացել մի հատ գործողությունների ժամանակ, չէ, այդ մարդիկ բան են անում, փիլիսոփայում են, դեռ բաներ են գրում, ապագա այս ընտրությունն ա լինելու ապագայում, այս աշնանը իբրև թե ինչի պիտի գնա, էլի ասենք ընտրության, ինչ ա պատահ, եթե շարժումն էլ տապալվեց, ինչի ա գնում, իր համար առոք փառոք նստած ա, կտոր երկիրը տալիս ա, կամ էլ կպատրաստվեն, կգնան դեմ Մոսկվա, կխաբեն դեռ, կֆրցնեն շուստրիները, մի քիչ փող կբերեն, մի քիչ փող կպտտացնեն, իբրև թե Հայաստան ա մնալու։ Գիտեք ոնց ա, այդ որ իմ շարժումը, չի իմ անձնական շարժումը, չի, ուրեմն ես այդ շարժման հետ կապ չունեմ, կխոսեմ, կասեմ, մի հատ ընկղից իբր թե իրանք է շուստրիներն են, մենք էլ չենք հասկանում, ինչ ա էլի, մի հատ կասեմ ձեզ հետ եմ, կլնի տերեմ, դե չի լինի, քննադատելը կա ու կա, դրա համար գործնական, ես հլա որ հույս ունեմ, որ այն մարդիկ, որոնք որ ասել են, իրանց խոսքի տերը կլինեն, որովհետև վերջը տղամարդկություն, արժանապատվություն, հուսով եմ նաև կդրսևորեն, և շատ կարևոր հանգրվանի ենք մոտենում, իննի հանրահավաքը շատ կարևոր է, և իննից հետո գործընթացներն էլ է շատ կարևոր, այդ գործընթացներին պետք է մասնակցենք։ Դե դատարկ խոսող, ես էլ էստեղ հարթակ չեմ տալու, այն դատարկ խոսող ծակ փիլիսոփա, ես մի հատ առաջարկ արեցի, չընդունեցին, այն մեկը մի հատ թուղթ եմ տարել, այդ թուղթը չէ, այն մյուսն ասում է, պետք է ես իմ ինչ խորհուրդը չգիտեմ, տեսել եք ձեր ստեղծած խորհուրդը, մոռացաք 17-ը ես իմ ինչ ստեղծեց, հետո մի հատ Արցախը հանձնելուց հետո մի հատ ինչ-որ 5 հոգանոց ինչ էր, հետո հետևում ինչ էր, հետո դրանից առաջ 30 քանի կուսակցություն ստորագրեցին, ինչ եղավ։
Հիմա այդ որ ասում են առաջարկները, ես պատրաստ եմ, եթե առաջարկ կա, գան այդ առաջարկը, այդ առաջարկություն անողներ, ես խնդրեմ մեր հայրենակիցներին, ամեն ժամը 7-ին այդտեղ են կլնելու, հայրենակիցներին հավաքենք, թող գան այդ առաջարկությունը անեն, մենք էլ առավոտը իր գլխավորությամբ գնանք այդ առաջարկությունների կատարելու։ Վերջը գործնական ու մարդ պիտի ցույց տա, թե չէ, նորից եմ կրկնում, խոսալով չի, ասելով չի, շատ սիրուն ծրագրեր կա, բայց այդ ծրագրերը պիտի մարդը կատարի, իրենք կատարեն այդ ծրագրերը։ Սա շատ երկար այս թեմայով զրուցեցինք, ասեցինք, բայց իրապես սա շատ կարևոր է, որովհետև շատ դեպքերում մենք էլ նաև հույսը դնում ենք նաև այդ մարդկանց վրա, բայց ցավով եմ ասում, բայց այդ մարդկանց խոսքն ու գործը իրարից շատ ու շատ տարբերվում է, և դրա համար պետք է այս հանրահավաքն է շատ կարևոր է, որ այս հանրահավաքին մասնակցեն և հաջորդիվ գործողություններին իրենց ակտիվ մասնակցությունը լինի, և նաև ես մտածում եմ, որ առաջիկայում բոլոր այդ մարդկանց հետ նորից էլի հանդիպելու ունենա, այն մարդիկ, որոնք որ հավաքվել են, վերջնական նորից էլի կհավաքվեն, թող ամեն մարդ իր նաև արացի ու չարացի համար նաև պատասխանատվություն ստանձնի։ Վերջը այս երկրում ամեն մեկը իր արածների և չարածների համար պիտի պատասխան տա։ Չէ, դու ասում էիմ, դե պիտի գործողությունն լինի, որ ոգևորը, պիտի գործողությունն լինի, այստեղ գալիս են տես ամեն երկրորդին ամ ձև տված իբր քաղաքական գործիչ, ես այդ գործողությունների ժամանակ չտեսա, որ հետո ասեն գործողություն պիտի անեն, գնացել են կառավարության շենք, 30 կուսակցություն էս իմ ինչքան հասարակական կազմակերպություններ, բա ուր էին այդ որ ասում եմ թե գործողություն լինի, ես այստեղից թողել եմ եթերը, վազել եմ այնտեղ, ես չտեսա այդ վիճոնի, ես արտգործնախարարության մոտ եմ եղել 2-3 ժամ, ես չտեսա այդ մարդկանց, որ իբր թե պիտի բան անեն, գործողություն են, հարգելի Տիկին Թովմասյան, ես մի օրինակ բերեմ, որ թող ոչ մեկ իրավունք էլ չի ունենա նեղանա, բայց որդիների կանչ հասարակական կազմակերպությունը, տեսեք, որդեկորյուս ծնողները այդքան պատասխանատու, այդքան պարտաճանաչ, այդ ցավը սրտներում, այդ ամբողջ այդ ընթացքում, ես ամաչում եմ ամեն տեսակի վիրավորանք տարել են, տեսեք ինչ արել է ստականքը իրենց հետ, ու ինչի միջով է դժոխքի միջով են ասել, այո, են մեկը միատ մուջուր մասունք հաստացել, մարմնից մեկը չի ստացել, մեկ անհայտ կորած եղել, չգիտեմ ինչ են տվել, մեկը վերջը ինչերի միջով են անցել, միայնակ է կինը ճանապարհ էր փակում, միայնակ 25 րոպե, բոլոր քաղաքական գործիչները կարևոր բաներ են, բա ի՞նչն են, այդ կարևոր բան, իրանք քաղաք 30 տարվա քաղաքական գործիչներ են, ես երեկ էլ մեր նաև հերոսացին ծնողներից մեկը մեքենան վթարվել էր ճանապարհին, և ես տեսնում եմ այդ ցավը սրտներում, հազար ու մի պրոբլեմների մեջ, մարդիկ սիրտը ստենդավորած, պրոբլեմների մեջ, խնդիրների մեջ, հազար տիպի անձնական էլ իրանք խնդիրներ ունեն, չէ, մարդիկ նենց չի, որ մեծահարուստ են կամ խնդիրներ չունեն, բայց ամեն օր իրենց այդ պարտաճանաչության, մեքենան խփել էր, սիրտս բան էր անում, ասում եմ, այդ ցավը տանեմ, ասում եմ, մեքենատ էլ, բան ես արա, ասում այ այն կեր ջան, ասում այ ես ինչ է, էսի ոչ մի բան է, կարևորը այդ մարդկանց տեսնելով ամաչեք, այդ մարդկանց, ես վատ եմ զգում, ասում եմ, այդ մարդկանց տեսնելով ասում եմ, ես քիչ եմ արել, պակաս եմ արել, տեսես մարդիկ ես ինչ են անում, ես ամեն ինչը իրենց սրտերում, այդ ցավը, այդ վիշտը, այդ տառապանքը, այդ մեր նաև հերոսացին ծնողների բարեկամները, եղբայրներն են մասնակցում, բերման ենթարկվում, ամեկի ոտին մի հատ կալցոկ ա դրած, որ կալանքների և բաների մեջ են, չէ շինձու մեղադրանքներով, բայց մարդիկ անտեսելով էտ ամեն ինչը գալիս են, մասնակցում են, իրենց ես զարմանում եմ, բա դուք ուր եք, բա վեր չես երկրում մի բանի համար դուք պատասխանատու եք, թե չէ, թե բոլորը պատասխանատու են բացի ձեզնից, դուք էլ այդ իմաստության ակունքն եք, չէ հերիքա փիլիսոփայեք, հերիքա պանելային քննարկումներ անեք, հերիքա խելք սովորցնեք, գնացեք արեք, գիտեք, սխալ ենք անում, լավ չենք անում մենք, գնացեք ձեր խմբում հազար հոգի մարդ ունեք, գնացեք ձեզ ճիշտ ծրագիր արեք, թող հավաքեն իրաց մարդկանց, գնաց ճիշտ ծրագիր անեն, ախր մյուս անգամ էլ ես են շանս չի լինելու, որ այսքան համախմբող թեկնածու ունի, որ ոչ բարեկամ ունի, ոչ ազգական ունի, ոչ լինելու է,
Ոչ, ռուսական Հայաստան։ Չէ, ասում սրբազան հայրը ինչի որ նախանձեն ասա, թե բաժանա ունի, դե էս ունի, դե քավոր ունի, էս ունի։ Չէ, ասենք այս մարդը իրեն նվիրել այդ ծառայությանը, հիմա էլ իրեն նվիրում է հայրենիքին։ Ասենք այդ նախանձն ու չարությունը կարելի է մի պահ դնել մի կողմ, համախմբվել, այս մարդը ժամանակավոր այս իրավիճակից, բանանի գնա իր հոգևոր կյանքով էլի ապրի։ Էլի Էլի գնացեք, կմասնակցեք, այդ դեպքում դուք կարող հաջողություն ունենաք։ Նիկոլի կազմակերպած ընտրությունների դեպքում դուք 0 շանս ունեք, 0։ 0։ Ու ես նորից եմ կրկնում, հարցը մենակ է դել չի, Հայաստանը չի մնալու, երկիրը չի մնալու։ Երկիր չի մնալու։ Արդեն պահանջ են դնում, որ Խոջալուի ասպես կոչված ցեղասպանությունը ճանաչեք։ Մեզ Սունգայիթում ջարդել են ամբողջ մեր այսպես ասած պատմության մեջ, ենթարկվել ենք ցեղասպանության ու էթնիկ զտումների վեց Կիրովաբաթում, հա, Կիրովաբաթում, Բաքվում ջարդեր են կազմակերպվել։ Հիմա էլ ասես ողորմելիների առաջ պարտադրանք են դրել, որ ընդունեք։ Ինչա վաղը միսօր չեն ընդունելու։ Արդեն Լեմկինի համար ինստիտուտը ցեղասպանության ասում է, այս իշխանությունները ցեղասպանությունը շղթել են։ Հայ ժողովրդի ցեղասպանությունը շղթել է։ Հայ ժողովրդի ցեղասպանությունը շղթել է։ Էսա շեֆերը ասել են, որ բան արեք, ընդունեք ադրբեջանցիների ջարդը։ Էս իրավիճակի մեջ ենք, այսքան էս խնդրումների մեջ ենք, ինչի հետևից են ընկնում։ Ես ապշում եմ ուղղակի, էլի ապշում եմ, ապշում եմ։ Գնացեք իրազեկման ակցիա արեք, գնացեք մի ճանապարհ դուք փակեք, գնացեք մի ուրիշ ակցիա դուք իրականացրեք։ Եկեք միացեք երթերին, եկեք միացեք անհնազանդության ակցիաներին։ Ձեները ծպտունները չի լսվում։ Այսօր հարցազրույցի էի ես։ Շատ մարդիկ, որ իրանց կտրտում էին, որ գնան հարցազրույցների, ասում են, ամեքը միտեղ համապատասխան։ Դա չեն անում, հա։ Չէ, հիմա չեն էլ ուզում խոսան։ Հլա իրավիճակ են գնահատում, չեն ուզում խոսան։ Անուններն էլ գիտենք, ամեն ինչն էլ գիտենք։ Չի կարելի տենց, չի կարելի տենց։ Եթե այսօր ինչ է կարել, դուք դրա համար պետք է պատասխանտակ։ Այդ օրվա մեջ ինչ է կարել։ Պետք չի այս երկրի դժբախտության հաշվին սեփական ձեռքերը տակացնել։ Չի լինելու, չի լինելու։ Արտահերտ ընտրությունների բաներ իրանց համար որ ինեն, որ չգիտեմ ինչ անեն։